alt, aer sorb, astfalges maret. Ortnial, vortit sorb, astfalges maret. Kitzor astvalges maret. Ortnotyon yev park hor yev ortvo yev okvoin serpo aizhm yev misht Եվ հավիտյան սավիտենից։ Ամեն հայր սուրբ շարականի երկեցողության ընթացքում պատարակիչ վեհապար հերապետը մաղզման սկիհից վերցնելով դնում է սեղանին, ապա վերցնում սուրբ մարմինը և ամբողջությամբ թրչում անապական արյամբ և ծածուկ աղոթում։ Պատվական մարմնո եւ հարնետ յարն մերո եւ փրկչին Իսուսի Քրիստոսի ճաշակես սուկ սրբութիամ որի չալ իհերքնի վաշի իմիջին մերու բայնյան Մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի սուրբ, սուրբ եւ պատվական մարմնից ու արյունից սրբությամբ ճաշակենք, որ երկնքից իջնելով բաշխվում է մեր մեջ։ Սա է կյանք, հույս, հարություն, մեղքերի քավություն եւ թողություն։ Սաղմոս ասացեք մեր Տեր Աստծուն, սաղմոս ասացեք մեր երկնավոր ու անմահ Թագավորին, որ նստում է քերովբեական կառքերի վրա։ Այժմ հնչում է Տեր ողորմյա շարականը։